Ազգային ժողովի ընտրություններին մասնակցող բոլորին դեմ եմ կուսակցությունը Գյումրիում իրականացրել է պորտը տեղը դնելու ակցիան։ Կուսակցության ներկայացուցիչները տեղադրել էին ընտրություններին մասնակցող բոլոր 19 ուժերի պատկերներով պաստառ, իսկ քաղաքացիները կարող էին պորտի պատկերով կպչուն թղթերը փակցնել իրենց նախընտրած քաղաքական ուժի խորհրդանիշի վրա։ Եվ ըստ բոլորին դեմ եմ կուսակցության գաղափարի, այդ ճանապարհով այսպես ասած տվյալ ուժի պորտը տեղը դնել։ Հունիսի 7-ին եկեք ընտրատեղամաս, մի թողեք, որ ուրիշները ընտրեն ձեր փոխարեն, մի թողեք, որ փոքրամասնությունը ձեր տեղը որոշի ձեր քաղաքական ապագան։ Եկեք ընտրատեղամաս, քվեարկեք բոլորին դեմ եմ ուժի օգտին, մենք 100 օրում քաղաքական դաշտը կմաքրենք անպատասխանատու քաղաքական գործիչների, ովքեր միշտ խաբում են ձեզ, ովքեր ձեզ խոստանում են 300,000 աշխատատեղ, ովքեր խոստանում են, որ քենիացի վարձկաններով Նախիջևան կազատագրեն, ովքեր խոստանում են, որ խաղաղություն են բերելու, նրանք բոլորը ստում են։